Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Եկեղեցու հետ կապված է։ Խնդրում եմ չխառնենք էլի եկեղեցին։ Ես առանձին կպատասխանեմ։ Իշխանության ներկայացուցիչ։ Ես երեկ հայտնել եմ տեսակետ։ Այդ ամենին կիսում եք այն տեսակետը բառամթերքը, որով արտահայտվում են եկեղեցու հոգևորականների կողմից։ Ու ամենակարևորը Չգիտեմ, դուք ինչի նկատմամբ եք։ Ես կարծում եմ, որ պետք է կաթողիկոսը պահպանի այն ուխտը, որը կրել է, եւ կաթողիկոսը, ով անձ, ով զբաղեցնում է կաթողիկոսի պաշտոնը, ով մարդկանց մեղքերի թողություն է հայցում կամ աղոթում է մարդկանց մեղքերի համար, ինքը պետք է լինի անաղարտ եւ որևէ կասկած որևէ մեկի մոտ պետք է չհարուցի։ Երբ մեր քաղաքացիները խոսում են եւ նաեւ դրա մասին վերջերս նաեւ բարձրաձայնել է վարչապետը, որ լուրեր կան, որ կաթողիկոսը ունի զավակ կամ զավակներ, դա խնդրահարույց է եւ պետք է կաթողիկոսը կամ հերքի, կամ հաստատի եւ թողի իր պաշտոնը, ստեղ տարընթերցման տեղի չկա։ Կաթողիկոսի հարց չի ստեղ, ստեղ տեսեք, այո, իհարկե պետք է եկեղեցին իր ներսում որոշի եւ նաեւ մեր հայ ժողովուրդը պետք է որոշում կայացնի, քանի որ մեր հոտը, քրիստոնյա հայ ժողովուրդը իրավունք ունի իմանալու կաթողիկոսը ուխտը դրժել է, թե պահել է։ Հարցը չի առաջանում, թե ինչու է հիմա այս հարցը Փաշինյանը բարձրացնում, այսքան ժամանակ այդ խնդիրը չկար, որ հիմա է բարձրացնում։ Տեսեք, որովհետև խոսում է, որ դա դրսի օրակարգ է, այս հարցերը ձեր մեջ չի առաջանում։ Չի կարող լինի, չկա, չկա, չկա դրսի, դա անգամ քննարկման ենթակա չի, չի կարող նման բան լինել։ Զուգադիպություն է այդ ամենը։ Չի կարող նման բան լինել, դա անհեթեթություն է ուղղակի։ Շնորհակալ եմ։